Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական Ժողովրդական Թողարկումն է Փարեփտուզի։ Արևմտյան Հայաստանի Զավակները Հակոբ Եղազարյան։ Արևմտյան Հայաստանի Հայերուն Հարցին Շուրջ։ Հայաստանի Տարածքային Ամբողջականության Վերաբերող Իրավական Ակտերը։ Արևելյան Հայաստանը ԵԱՏՄ հրատապ խորհրդատվությունը հրավիրեր։ Տովո Կլարա Անգարա քննարկել է Երևանի և Փակի միջև խաղաղության գործընթացը։ Փակ վերթական դատական ֆարս սկսվեց այս անգամ քերության մեջ գտնվող Գագիկ Ոսկանյանի փորձով։ 56 տարի առաջ այսօրը բացվեց հայերուն դեմ ցեղասպանության զոհերը մշակամարիրը։ Հակոբ Եղազարյանը ծնվել է 2000 թվական օգոստոս 4-ին Երևան, գսովրեց Սլավոնական համալսարանի իրավագիտության բաժին։ 2019 թվական մեկները պատադրի զինվորական ծառայության ծառայել է Արցախի Հանրապետության 4 զորամասը հրետանավոր հերթասակին հրամանատար օպերատոր։ Զուսպ Խելացի աշխատասեր երիտասարդ էր, որի շնորհիվ արժանացավ կրտսեր սերժանտին կոչմանը։ Հակոբը շատ խելացի ու պատճառ զինվոր էր, նա չեսեր ու շնալ, միշտ իրեն տված առաջադրանքները հստակուճի ժամանակին կկատարեր, որ մեկը չկարողանար իրեն թերանալուն համար նկատողություն ունել։ Ինքը բնավորությամբ շատ համառ ու անկոտրում մարդ էր, միշտ կծկտեր ավելին եղածով չէր բավարարվի, կփորձեր ամեն ինչ իր մեջ առաջին ըլալ։ Շատ գծեր, քիրքեր, կարդալ, պատերազմն առաջին օրվան է մասնակցել է Հադրութին, Վարանդային, Անկային, Քարինտակի և Շուշին համար մղվող մարդերուն։ Հերոս Հակոբ Եղազարյանի մասին կրնակարդարվեց Նամինաթիվի ինգայքը։ Փոլշևիկյան առաջնորդները համաշխարհային հեղափոխության իրականացման ճանապարհին կարևոր նշանակություն կուտեին արևելքի մահմեդական ժողովուրդներին առաջին հերթին նկատի ունենալով թուրքերուն։ 2017 թվական վերջը թուրքական բանակը միջակայքը կրվել Մեծ Բրիտանիայով դեմ ու չնայած անգլացիներու հաջողություններուն փոլշևիկներուն համար թուրքերը համաշխարհային գաստապահության թեմ պայքարող առաջամարտիկներ էին։ Թուրքական իշխանությունը լավ կհասկանային, թե ինչ օգուտ կրնան քաղել փոլշևիկներու բարյացակամ վերաբերմունքին և հաջողակ կհամագործակցեին անոնց հետ։ Թուրքական իշխանությունու հանդեպ թուրքական վերաբերմունքը փոլշևիկները բացահայտ ցուցաբերել են թերևս միջև հեղափոխությունը։ 17 թվական ամռանը Երուսաստանի ժամանակավոր կառավարության որոշումով կստեղծվի Արևմտյան Հայաստանի ինքնավարությունը, մինչև անկախություն ու տասնյակ հազարավոր հայ քաղաքացիներ կվերադառնան իրենց հայրենի օջախները, լինելին խիստ պատասխանատու կգնահատվի Կերենսկու կառավարության այս կորցելակերպը։ Նյութը ամբողջությամբ կրնակարդավեց Նամինաթիվի ինգայքը։ Իրավապահ Հարություն Փախտասարյանը անդարձակ կատարել Հայաստանի տարածքային ամբողջականության վերաբերող այն իրավական ակտերում, որոնք հիմքում ծամփնդել ու 2020 թվական նոյեմբերի 9-ին ստորագրված հայտարարությունը ոչ այլն չէ, քան հրադադարին պայմանավորվածություն, այն կնքվել է սպանարիքին տակ և չունի միջազգային իրավական պայմանագրին փոխնորոշ հատկանիշներ։ Ազգերու լիգային կողմն Արցախը ճանաչվել է որպես վիճելի տարածք, այն չի ճանաչվել որպես փակվին տարածք։ Արդեն 2019 թվական օգոստոս 22-ին թուրք-ադրբեջանական սպանարիքներու տակ Արցախի Հանրապետության 7-րդ համագումարը հաշտության պայմանագիրը ստորագրել փակվին հետ, ըստ որու Արցախը ժամանակավորապես կընդգրկվեր փակվի իրավասության տակ, մինչև անոր վերջնական կարգավիճակը կորոշվեր Փարիզին խաղաղության վերահաջողովը, այն պայմանով, որ ադրբեջանական զինված ուժերը մուտք չեն գործի Արցախ։ Սակայն 20 թվական մարտ 22-ին քիչերը թուրք-ադրբեջանական ուժերը ներխուժեր մարախաղ Շուշի, որն այդ ժամանակ ուներ 60,000 բնակչություն, որի 70%-ը հայեր էին, ավերել էին հրդեհները, այն ընթացքը, որը զոհվել են 35,000 արցախահայեր կամ Արցախի բնակչության մոտ 20%-ը։ Փարիզին խաղաղության վերահաջողովը Հայաստանի սահմանները որոշող հադուկ հանձնաժողովին կողմեն 1920 թվական փետրվար 24-ին ներգրավվել է զեկույց և առաջարկներ Հայաստանի սահմանները որոշող հանձնաժողովին փաստաթուղթը, որը տակտրված են ազգերու լիգային խորհրդի անդամ երկրներու՝ Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա, Իտալիա, Ճապոնիա, լիազոն ներգրավիչներու ստորագրությունները։ Զեկույցը հստակեցել է նաև սահմանազատման սկզբունքները Հայաստան պետության և Փակվի Հանրապետության, Հայաստան պետության և Վրաստանի Հանրապետության միջև։ Քանի որ իրավասության հայցը ներգրավվել է ոչ միայն Հայաստանի և Թուրքիայի, այլև 16 այլ երկրներին կողմեն, ուստի վճիռը պարտադիր է բոլոր հանցվորներուն համար՝ Միացյալ Թագավորության, Կանադա, Ավստրալիա, Նոր Զելանդիա, Հարավային Աֆրիկա, Հնդկաստան, Պակիստան, Բանգլադեշ, Ֆրանսիա, Իտալիա, Ճապոնիա, Բելգիա, Հունաստան, Լեհաստան, Պորտուգալիա։ Հաստատվածը համաձայն միջազգային իրավունքին, որը կպաշտպանի Արևմտյան Հայաստանը 2004 թվական դեկտեմբեր 17-ին Շուշի վերակազմավորվել էին ետք։ Հայաստանի համար դարինակ է, որ այս տարի Հայաստանը դեպի Ռուսաստան արդահամող ապրանքներով բեռնված 6-10 ավելի ինքնաշարժներ հետ կվերադարձվին, երբ հայ-մադագարանային իրենց ապրանքներով որակի մեջ որևէ փոխություն չեն կատարած։ Նման թիկոշում հայտնել Արևելյան Հայաստանի էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը ազգային ժողովի լրագողներու հետ զրույց անցանելով Լարսին անցագետը աչացած խնդրին։
Մենք վերցուցած ենք Ռոսել խոզնածով հրապարակած նյութերը եւ ատոնգուսն ասիր ենք, որ հասկանանք, թե ինչքանով են մեր ընդդեմ վարողները արտադրված ապրանքներն անհամապատասխան այն կարգավորումներուն, որոնք Ռուսաստանը կգիրառե, ասաց Քերոփյանը։ Քերոփյանը հայտնեց, որ Հայաստանը ԵԱՏՄ շրջանակներ է սկսել գործողություններ, հրավիրել են քրադապ խորհրդակցություն, որը տեղի կունենա առաջիկա 2 օրերուն ընթացքը, ասաց Քերոփյանը։ Հիշեցնում, որ վերջին շրջանը վերին լարսի անցագծած ցիգող մթերք եւ այլ ապրանքներ Ռուսաստան արդահանող հայկական փեռնադարները խնդիրներու են բախվել։ Որը շարունակ հայկական փեռնադարները վերին լարսին անցագետին հերթերն են։ Եվրոպական միության հարավային Կովկասի եւ Վրաստան ճգնաժամի քորցով հադուկ ներգացուցիչ Տովյո Կլարը Անկարա քննարկել է Հայաստանի եւ Փակվի միջև խաղաղության գործընթացը։ Վերադարձել են Բրյուսել 3 Անկարա կատարած այդ ցեն ետ քննարկվել են հարցեր, որոնք ընդհանուր հետաքրքրություն են ներգացուցել Եվրոպական միության եւ Թուրքիո համար հարավային Կովկասի ընդդաշրջանի վերաբերյալ, մասնավորապես Հայաստանի եւ Փակվի միջև խաղաղության գործընթացը գրել նա X-ին իր միկրոբլոգը։ Փակուն նոյեմբերի 30-ին նշանակվել դատականից բանտարկյալ Գագիկ Ոսկանյանին դեմ հարուցված կեղծ գործով։ 2023 թվական օգոստոսի 16-ին Բայստազորի և Սունական ճամբարի մասնակից Գագիկ Ոսկանյանին քննակամ լքել է մարտական դիրքը։ Ավելի շատ ադրբեջանական կողմը հայտնել է, որ իրենք երևար են Ոսկանյանին։ Օգոստոսի 18-ին ադրբեջանական թաթան ապօրինի ցերփակալները Ոսկանյանը փակուն իր ավանդական ոչով, քանի մոտվածներով քրեական գործ է սարքել Ոսկանյանին, ինչպես նաև այլ բանտարկյալներուն թե։ Լրատվամիջոցներով դերակցություններով նիստը տեղի կունենա Վաղը Սաբունչու շրջանային թաթարանի վարչական շենքը Քյանջային ծանր հանցագործություններով կործեով թաթարանի թաթավոր Աբդուլլահ Մամեդովի նախակավությամբ։ Ոսկանյանը կմեղադրվի հաբեկչական խափանելար գործողությունների իրականացնելու պատրաստության մեջ։ Հայոց ցեղասպանության ուսահամալի նվիրված է 2 միլիոն հայերու նշանակին, որոնք զոհ են քացել Արևմտյան Հայաստանի ողջ տարածքը երկրորդական կառավարության իրակորցած 22-րդ դարին առաջին ցեղասպանությանը։ Ուսահամալիրը կսպաղեցնեն 4500 քառակուսի մետր տարածք եւ բաղկացած է 3 հիմնական կառույցներեն՝ հուշապատ, հավերժության տաճար, անմար գրակով վերածնված Հայաստան հուշասյուն։ Մինչև հուշամալերի հիմնական մասը հասնել այցելուներ են գասեն 100 մետր երկարությամբ ծկվող բազալտե հուշաբադին կողքով, որը վրա փորագրված են Արևմտյան Հայաստանի ավելի քան 5 տասնյակ մեծ ու փոքր քաղաքներով բնակավայրուն անունները, որտեղ կազմակերպել են հայ բնակչության գոդորածներն ու տեղահանությունները։ 96 թվականի հուշաբադին հետ նա մասը ամփոփված են օտարազգային հասարակական քաղաքական քորցիչներու մնդավորականներուն գերեզմաներեն վերծված հողով լի սափորները, որոնք ես փողոքիցան են փարցացուցել ընդդեմ թուրքական կառավարության իրակործած հայերու ցեղասպանությանը։ 88-90 թվականներին հայոդեմ իրականացված ցեղասպանության ուսահամալիրին տարածքը տեղադրվել են Խաչքարերի, Իշատակ, Փակիսում, Գայթ Կիրովա, Փաթ, Փակու քաղաքն ադրբեջանական կառավարության կազմակերպած կոդորածներուն զոհ կնացած հայերուն։ 99-92 թվականներին ուսաբադին թիմացին հատված օղակավորել են հայ-ադրբեջանական հակամարտության ժամանակ զոհված 5 ազատամարտիկ։ 95 թվական ապրիլը հայերուն դեմ իրականացված ցեղասպանության 80-րդ տարելից են ուշահամալիրը փածվել է հայերուն դեմ իրականացված ցեղասպանության թանգարան ինստիտուտը, որը տարածքային տեղատվությունը չի խախտել ճարտարապետական համալիրի նշանակությունը։ Անկախ ռազմական հրաժարական քաղաքականության հիման վրա մենք չենք հավտա, որ Երևանի իշխանությունները կծրագրեն ապամոնդաժի Արևմտյան Հայաստանի 1884 թվական հայերուն դեմ իրականացված ցեղասպանության զոհերի հիշատակի նվիրված ծեռնակաբերդին ուշահամալիրը։ Նրա ավարտին կուն կնդրինք ցեղասպանության եղեռնի երկ սուրբերու աչքեր։ Մացեք, բարյավ։ Արարածները ամեն մոլորյալ է միշտ, բայց արարի չկսկե աշխարի ամեն վի։ Արյունները կհոսի մատատաց ու կարները սպանված են պաղբասկեր, բայց սուրբերուն աչքերը միշտ պատկերը կհուշեր։